Aneli. Այո, շատ լավ երևում է։ Դեյն Ջորջ ջան, մի հատ նորից էլի բարև ձեզ։ Կխնդրեմ համ ձեր մասին էլ մի քիչ պատմեք ու հետո նոր անցնենք բուն թեմայի։ Մերսի շատ։ Նախ ողջումներս բոլորին, շնորհակալ եմ այն հնարավորության համար, որ ձեռվել է ինձ ներկայացնելու աշխատանքի մի մասը, որը իրականացվում են մեր լաբորատորիայում։ Ես Երևանի պետական համալսարանից եմ, մանրեաբանության կենսաքիմիայի, մանրեաբանության և կենսատեխնոլոգիա համբերնի դոցենտ։ Խումբը, որը ղեկավարում եմ ես, արդեն մի քանի տարի շարունակ զբաղվում է էքստրեմոֆիլ մանրեներով, քիչ հետո ես կբարձաբանեմ, թե դրանք ինչ մանրեներ են և ինչու ենք մենք հատկապես մեր ուշադրությունը սևեռել նմանատիպ մանրեներին։ Սկսեմ վերնագրից, թե ինչու ընտրեցինք այս վերնագիրը։ Պատճառը նա է, որ մենք անընդհատ երբ խոսում ենք Հայաստանի կենսաբազմազանության մասին, կարծեք թե միայն հիշում ենք ավելի տեսանելի օրգանիզմները, կենդանիները, բույսերը, բայց մանրեները որոշ այսպես վերապահումներով կարծեք թե անտեսված են և մենք լավ չենք ճանաչում այն մանրեական կենսաբազմազանությունը, որը մենք ունենք Հայաստանում։ Այս ելույթիս միջոցով կփորձեմ նաև ձեզ հաղորդ դարձնել այդ կենսաբազմազանությանը և փորձենք հասկանալ, թե բացի բնական ռեսուրսներից, որով հարուստ ենք, կարելի է այդպես ասել, հարուստ ենք նաև կենսաբանական ռեսուրսներով, որի մասին ես անպայման կփորձեմ ներկայացնել բոլորին։ Ձայնս լսվում է, ամեն ինչ նորմալ է։ Այո։ Ես շատ լավ։ Ես տեսնում եմ, որ այստեղ նաև ներկա են կենսաբաններ, չգիտեմ, այսպես ասեմ, հա, երևի ներողություն խնդրեմ, եթե իմ խոսքի մեջ ձեր իմացության որոշակի, այսպես որոշակի պարզաբանումներ, հա, կտամ որոշ տերմինների հետ կապված, միգուցե դուք ծանոթ եք, բայց ոչ մասնագետներին պարզաբանելու կարիք կա։ Սկսենք բուն ելույթը։ Հատկապես իմ համար շատ օգտակար։ Լավ, բարի։ Ելույթը սկզբնված է 4 հիմնական մասերից, ինչպես խոստացա ես կներկայացնեմ, թե առհասարակ ինչ են իրենցից ներկայացնում էքստրեմոֆիլ մանրեները, կխոսեմ, թե Հայաստանում մենք ինչ էքստրեմոֆիլ մանրերի բազմազանություն ունենք, երրորդ բաժնում կխոսեմ առհասարակ էքստրեմոֆիլների կենսատեխնոլոգիական կարևորության մասին և վերջապես մի փոքր վերջին հատվածը, որը վերաբերում է կոնկրետ այն թեմատիկային, որի շրջանակներում մենք աշխատում ենք համագործակցելով ձեռնարկությունների հիմնադրամի հետ, դա մանրերի էքզոպոլիսախարիդներն են, դրանց ուրեմն արտադրիչները, արտադրությունը և կիրառությունը։ Սկսենք էքստրեմոֆիլ մանրերից։ Նո, էքստրեմոֆիլ մանրերները դրանք տարբեր քիմիական, ֆիզիկական, ֆիզիկաքիմիական պարամետրերի ծայրահեղ արժեքներով դրսևորող միջավայրերում հարմարված կենդանի օրգանիզմներ են։ Մի փոքր հիշեցում, թե առհասարակ, երբ մենք խոսում ենք մանրերի մասին, ինչ նկատի ունենք, մանրերը հսկայական խումբ են, ինչպես գիտեք, դեռևս դպրոցական դասագրքերից հայտնի է, որ բոլոր կենդանի օրգանիզմերին մենք բաժանում ենք ըստ իրենց կառուցվածքային առանձնահատկությունների պրո և էուկարիոտների։ Այստեղ երբ ես կխոսեմ մանրերի մասին, խոսքը կվերաբերի միայն պրոկարիոտային մանրերին, պրոկարիոտները դրանք ամենահնագույն օրգանիզմներն են, ի հայտ են եկել մոտավորապես 3.5 միլիարդ տարի առաջ երկիր մոլորակի վրա, բավականին երկար էվոլյուցիա են ապրել, համարվում են ամենահարմարված, ամենատարածված, այսպես ասած, կոսմոպոլիտ կենդանի օրգանիզմները, և դրանց համարված լինել ամեն
ամենա տարածված լինելը նաև թույլ է տվել նրանց բնակեցնելու երկիր մոլորակի այնպիսի խորշեր, որոնք այլ կենդանի օրգանիզմների համար մեղմ ասած բնակելի չեն։ Հենց այդ մանրներին են մենք կոչում ենք էքստրեմոֆիլ մանրներ։ Փաստորեն էքստրեմոֆիլները դրանք պրոկարիոտ օրգանիզմների հատուկ խմբեր են, որոնք հարմարվել են ապրելու արտաքին միջավայրի իմ նշած քիմիական, ֆիզիկական եւ ֆիզիկաքիմիական պարամետրերի ծայրահեղ ցուցանիշներով բնութագրվող կամ ծայրահեղ արժեքներով բնութագրվող միջավայրերում։ Դրանք ներառում են ինչպես ուրեմն ջերմաստիճանը, ընդ որում եւ բացասական իմաստով եւ դրական իմաստով pH-ի տարբեր արժեքները եւ թթու pH-ը եւ հիմնային pH-ը, աղայնությունը, ճնշումը, ռադիացիան եւ այլ։ Էքստրեմոֆիլ մանրների ուսումնասիրությամբ գիտնականները սկսեցին զբաղվել 19-րդ դարի երկրորդ կեսերից, եւ որոշ գիտնականներ ուսումնասիրության արդյունքում հայտնաբերեցին կյանքը տաք աղբյուրներում։ Մինչ այդ կարծում էին, որ էքստրեմալ պայմանները ստերիլ են եւ կյանքի համար անհամատեղելի են, հետեւաբար այդ էքստրեմալ պայմաններում ոչ մի կենդանի օրգանիզմներ չկան, սակայն այդ կարծրատիպը կարծես թե կոտրվեց 20-րդ դարի երկրորդ կեսերին, 1950-ական թվականներին, եւ նոր, այսպես գիտության մեջ ուղի բացվեց էքստրեմոֆիլ մանրների հետազոտության համար։ Իրար հետևից կարծեք թե հայտնաբերվում էին նորանոր էքստրեմոֆիլ մանրներ, որոնք նաեւ ապշեցնում էին գիտնականներին, բացահայտելով կյանքի հնարավոր ու անհնարին սահմանները։ Pastoren im այս նախադասությունը, որ այստեղ գրել եմ, there is a life in a boiling point of water in salt crystals, իմ չալոց ասեմ սրանք իմ հեղինակային խոսքեն, ես էքստրեմոֆիլներին բնութագրում եմ որպես կենդանի ձևեր, որոնք ապրում են ջրի երման կետում կամ աղի ուրեմն բյուրեղներում, pastoren այնտեղ, որտեղ թվում է թե կյանքի ոչ մի ձև չի կարող լինել։ Այս դրվագում ես ամփոփել եմ հնարավոր բոլոր հայտնի էքստրեմոֆիլ մանրերին, դրանք իրենց հերթին կախված թե որ գործոնի ծայրահեղ արժեքի պայմաններում են գոյատևում, բաժանվում են հետևյալ խմբերի թերմոֆիլներ, որոնց համար օպտիմում ջերմաստիճանը աճի 50-ից ավելի բարձրն է, հալոֆիլներ, որոնք ապրում են աղի բարձր կոնցենտրացիաների պայմաններում, միջև նույնիսկ 30%, դա մոտավորապես գերհագեցած աղի լուծույթն է կամ աղի բյուրեղը, պատահական չէ, որ գրել էի, որ կյանքը աղի բյուրեղում, ֆսիխրոֆիլներ, որոնք ապրում են բացասական ջերմաստիճաններով պայմաններում, ալկալիֆիլներ, որոնք նախընտրում են բարձր pH-ի արժեքները հիմնային, ացիդոֆիլներ, որոնք նախընտրում են ապրելու թթու միջավայրում, պիեզոֆիլներ կամ բարոֆիլներ, սրանք բարձր հիդրոստատիկ ճնշման պայմաններում ապրող մանրիններ են, օրինակ օվկիանոսի հատակում, եւ այլն, ռադիոֆիլներ, որոնք ի վիճակի են դիմակայելու ռադիացիայի բարձր դոզաններին, օսմոֆիլներ, քսերոֆիլներ եւ այլն, այսպեսի շարքը կարելի է համալրել, եւ դրանց մեջ նաեւ կան այսպես կոչված պոլիէքստրեմոֆիլներ, այսինքն միանգամից մի քանի ուրեմն գործոնների ծայրահեղ արժեքների պայմաններին հարմարված մանրերներ։ Բավականին շատ են այս էքստրեմոֆիլ մանրերները, բայց այսօր իմ ելույթում ես ավելի շատ այսպես կանդրադառնամ թերմոֆիլներին, ինչու, որովհետև այն մասով, որ մենք համագործակցում ենք ձեռնարկությունների հիմնադրամի, հա, ինկուբատորային հիմնադրամի հետ, վերաբերում է հենց այս մանրերին, հետեւաբար ես կանդրադառնամ հիմնականում այդ թերմոֆիլ մի հարցում էլի, կան այնպիսի մանրեր, որոնք նույն երևույթի կրիտիկական տարբեր բաներում են գոյություն, օրինակ, չգիտեմ, չափազանց սառը եւ չափազանց տաքում էլ նույն մանրերն կա։ Հետաքրքիր հարց է, ուրեմն պրոկարիոտ օրգանիզմները հենց դրանով են բավականին հետաքրքիր լինելով, բավականին ճկուն
metabolism ունեցող կենդանի էակներ, նրանք կարող են, այսպես էկոլոգիայում մենք բնորոշում ենք դա հատուկ տերմինով, everybeyond ենք ասում դրանց, որոնք ունեն այդ տարբեր արժեքներ, միևնույն գործոնի բավականին լայն սպեկտրով արժեքների դիմակայելու հնարավորություն, everybeyond են, այսինքն կարող են դիմակայել մինուս 5-ից, ենթադրենք պլյուս 70 աստիճան ցելսիուս, այդպիսի մանրերներ ևս կան, դրանք հիմնականում ներկայացված են բացիլներով, բայց կան նաև ճիշտ դրա հակառակը, այսինքն մանրերներ, որոնք հարմարվել են ապրելու բավականին նեղ միջավայրում, դա կարող է լինել էքստրեմոֆիլ նեղ, ես քիչ հետո կխոսեմ թերմոֆիլների մասին, կոնկրետ թերմոֆիլների խմբի մասին, եւ դուք կտեսնեք այնտեղ կան մանրերներ, որոնք ջերմաստիճանի նեղ պայմաններին են հարմարվել եւ բարձր ջերմաստիճանային նեղ պայմաններին, ասենք նրանց մինիմում եւ մաքսիմում ջերմաստիճանային կետերը սկսում են 90-ից ավարտում 120-ով, սա արդեն բարձր ջերմաստիճանային է։ Հենց այս դրվագում կուզենայի խոսել դրա մասին, այստեղ ես ամփոփում եմ այն թերմոֆիլ մանրերները, որոնք տարբեր օպտիմումներ են դրսևորում աճի համար, դրանք իրենց հերթին բաժանում են 3 հիմնական խմբերի, չափավոր թերմոֆիլներ, որոնք օպտիմում դրսևորում են իրենց աճը 50-ից 64 աստիճան ցելսիուսում, մաքսիմումը 70-ն է, դրանց մեջ կարող են լինել իմ նշած everybeyond-ները, որոնք կարող են բավականին լայն սպեկտրով ջերմաստիճանային ցուցիչի լայն սպեկտրով գոյատևել, մյուսը էքստրեմալ թերմոֆիլներն են, որոնք օպտիմում են դրսևորում 65-ից 80 աստիճան ցելսիուս ջերմաստիճաններում, սրանք ներառում են եւ բակտերիաներ, եւ արքեաներ, եւ վերջապես հիպերթերմոֆիլներ, որոնք ներառում են միայն մեզ հայտնի արքեալ ձևեր, սրանց մոտ օպտիմումը 80 եւ ավելին է, մաքսիմումը 90, բայց վերջին շրջանում հայտնաբերվել են այնպիսի մանրերներ, որոնց համար այսպես օպտիմումը համարվում է 110 աստիճան ցելսիուսը, ես կրկին անդրադառնամ իմ առաջին նախադասությանը, որ նշեցի էքստրեմոֆիլների հետ կապված, կյանքը ջրի երման կետում, հասորեն այս մանրերները նույնիսկ ավելի բարձր կետում են դիմակայում, նրանց օպտիմումը 110 է, մաքսիմումը 130 աստիճան ցելսիուսը, եւ պատահական չէ, որ դրանց տվել են շատ հետաքրքիր անվանում, այս նկարում դուք տեսնում եք դրանց պատկերները, նույնիսկ անվան մեջ երևում է նրանց բավականին բարձր ջերմաստիճանի դիմակայելու ունակությունը, անվանում են պիրոլոբուսներ, եթե թարգմանենք պիրո եւ լոբուս բառերը, ստացվում է հրեգունդ, հա, լատիներեն անվանումը արդեն իսկ հուշում են նրանց բավականին բարձր ջերմաստիճանի դիմակայելու ունակություն, ընդ որում այստեղ խոսքը ոչ թե գոյատևման մասին է բարձր ջերմաստիճանում, այլ բարձր ջերմաստիճանում աճելու բազմանալու մասին, դա նորմալ է իրենց համար, մեր տեսանկյունից, անտրոպոցենտրիկ տեսանկյունից է դա էքստրեմալ, բայց իրենց համար դա նորմալ ջերմաստիճան է աճի եւ զարգացման համար։ Այս նկարով ես փորձել եմ ցույց տալ հնարավոր կենսաբազմազանությունը ջերմաստիճանից կախված, եւ ինչպես տեսնում եք, եթե նայենք բարձր ջերմաստիճանային գոտին, 100 աստիճանից ցածր բարձր ջերմաստիճանային գոտում միայն կան արքեաններ, ծանոթ եք արքեաններին, թե պարզաբանման կարիք կա, եթե կարճ հնարավորը, հա, հիմա ասեմ, ուրեմն սա կյանքի ծառն է, ժամանակակից պատկերացումների համաձայն բոլոր կենդանի օրգանիզմները բաժանվում են, բջջային կառուցվածք ունեցող կենդանի օրգանիզմները բաժանվում են 3 հիմնական դոմենների, դրանք բակտերիաներն են, արքեաններն են եւ էուկարիոտներն են, էուկարիոտները ներառում են բոլոր մեզ հայտնի բույսերին, կենդանիներին, սնկերին, ջրիմուռներին, բակտերիաները եւ արքեաները պրոկարիոտային, այսպես թևն են կազմում կենդանի բազմազանության, դրանք իրար նման են, բայց եւ տարբեր են, չնայած նմանությամբ նրանք ընդգրկված են մեկ ընդհանուր խմբի մեջ պրոկարիոտների մեջ, բայց արքեաները կարծեք թե կիսում են հատկանիշներ պրոկարիոտների եւ էուկարիոտների միջեւ, այսինքն նրանք միջանկյալ դիրք են զբաղեցնում այս երկու կենդանի օրգանիզմերի միջեւ, դրանք բոլորովին վերջերս են հայտնաբերվել եւ առանձնացվել որպես առանձին դոմեն, եւ այդ առանձնացման մեջ կարեւոր նշանակությունն է ժամանակակից մոլեկուլային
metodneri nedruma, e voieză, americații gitnacan, ir când bihet, apațuțeți vor, can, hajorta canuțunner, aspes cocibați, anznagrain, șanacuțunner, sau hajorta canuțunner, băgium, rănătăi hajorta canuțunneri masine hoscă, vorung, care vor șanacuțunner, hascanalu, kentanii organismeri, filogeneză. E asta e de mel, bajanețin bolor, kentanii organismeri, ere chimnacan domenii, bacterianeri, archeaneri. Eucarianer. Hoscă hens ais archeaneri masine. E veste ducă ai țarum testumec naev te inșpes în bașhuat, arasarac extremofil, procariotner, tarbe filogenetica ca în hâmberu. E testumec carmirov nășvaț în himnacan termofilneră, caputom nășvaț în psihropilneră, canaciov halofilneră, e vaile. Nu este chiar închi ai țarum tu care o testnel te inspisit arațvațuțiun în extremofil manrenera, tarbe chiar închi tarbe domeniul. Հիմա հարց, ինչու ենք մենք ուսումնասիրում էքստրեմոֆիլներին։ Այն որ նրանք շատ կարևոր մասն են կազմում կենսաբազմազանության եւ հնագույն են։ Հիշեցնեմ, որ 3 միլիարդ տարի առաջ, երբ կյանքը ծագում էր երկիր մոլորակի վրա, պայմանները էքստրեմալ էին եւ պատահական չէ, որ կյանքի ծագման ակունքում որոշ գիտնականներ դնում են հենց էքստրեմոֆիլ մանրներին։ Վարկածներ կան տարբեր էքստրեմոֆիլ մանրերների որպես կյանքի ակունքում կանգնած մանրերների վերաբերյալ եւ դրանցից մեկն էլ ուրեմն թերմոֆիլ մանրերներով կյանքի ծագման բարկացն է, որ առաջին այսպես մոլորակը բնակեցնողները եղել են թերմոֆիլ մանրերները եւ նրանք այսպես տարածվել են այն ժամանակ աշխարհը եղել է նրանց տարածման համար նպաստավոր, այսօր է, որ փոխվել է կենսոլորտը եւ նրանց տարածման արեալը փոքրացել է, իմ նրանք հանդիպում են խիստ որոշակի վայրերում, որտեղ հնարավոր է նրանց կյանքի գոյությունը։ Եվ հիմա հարց, ինչու ենք մենք ուսումնասիրում էքստրեմոֆիլ մանրերը։ Նախ առաջին հերթին, ինչպես նշեցի, դրանք կարևոր են երկիր մոլորակի կյանքի պատմությունը վերծանելու համար, նրանք կանգնած են կյանքի ծագման ակունքներում։ Երկրորդը շատ կարևոր է ժամանակակից կենսաբանության մեջ սրանց ուսումնասիրությունը որպես մոդելներ աստրոկենսաբանության կամ էքզոկենսաբանության համար։ Նշեմ, որ աստրոկենսաբանությունը կամ էքզոկենսաբանությունը դա գիտություն է, որը ուսումնասիրում է կյանքի հնարավոր գոյությունը երկիր մոլորակից դուրս։ Գիտեք, այսօր NASA-ն եւ մի շարք այլ գիտական կազմակերպություններ հսկայական ֆինանսավորում են ստանում, որպեսզի կյանքի որևէ նշույլ հայտնաբերեն երկիր մոլորակից դուրս եւ հավանական կյանքի ձևը, որ կարող է գտնվել մոլորակից դուրս, առաջին հերթին մանրերի ձևով, հենց պրոկարիոտների ձևով։ Դրա համար, որպեսզի հասկանան այդ աստրոկենսաբանները հնարավոր ինչ մանրերներ, ինչ պրոկարիոտ օրգանիզմներ, կյանքի ինչ ձևեր կարող են լինել այլ մոլորակներում, երկրի վրա ստեղծվում են դրանց մոդելները։ Իսկ դրանց ստեղծման մոդելների ստեղծման ամենակարևորագույն այսպես օբյեկտները հանդիսանում են էքստրեմոֆիլ մանրերը, որտեղ այլ մոլորակներում պայմանները ևս էքստրեմալ են, եւ եթե գտնվի կյանքի ձև այլ մոլորակում, նշանակում է նրանք պետք է լինեն էքստրեմոֆիլ։ Ուրեմն այս հետազոտությունները նաեւ աստրոկենսաբանության համար շատ կարևոր։ Մյուս կարևոր նշանակությունը դա ադապտիվ մեխանիզմների բացահայտումն է։ Կենսաքիմիայի հիմնարար ուղղություններից մեկն է կենդանի օրգանիզմերի ադապտացիոն ունակությունները պարզաբանել, թե ինչպես են այս կամ այն կենդանի օրգանիզմները հարմարվում այս կամ այն էքստրեմալ պայմաններին։ Սա կարևոր է, որպեսզի մենք կյանքի հնարավոր սահմանները կարողանանք հասկանալ։ Ես քիչ առաջ ասում էի, որ մինչև 1950-ական թվականները կարծում էին, որ էքստրեմալ պայմաններով էկոմիջավայրերը ստերիլ են, բայց երբ հայտնաբերվեցին էքստրեմոֆիլները, հասկացան, որ կյանքի սահմանները շատ շարժուն են, եւ նույնիսկ կյանք կա ջրի երման կետից ավելի բարձր ջերմաստիճանում։ Հետևաբար էքստրեմոֆիլ մանրերի ուսումնասիրությունը թույլ է տալիս մեզ պարզելու կյանքի հնարավոր սահմանները, որոնք են այս կամ այն գործոնի համար կյանքի հնարավոր սահմանները, մինիմումը եւ մաքսիմումը։ Սա շատ կարևոր նշանակություն ունի ժամանակակից կենսաբանության մեջ եւ ադապտիվ մեխանիզմների հայտնաբերման մեջ հատկապես։
Եթե իմ նշած երեք հիմնավորումները զուտ տեսական նշանակություն ունեն, այսպես ապահովում են տեսական կենսաբանության զարգացումը, ապա վերջին կետը, որը ես նշել եմ, սա անմիջապես տանում է դեպի կիրառություն։ Այսինքն ինքնանպատակ չէ էքստրեմոֆիլ մանրերի ուսումնասիրությունը, դրանց հայտնաբերումը կամ դրանց ինչ-որ ադապտիվ մեխանիզմերի ուսումնասիրությունը, դա շատ կարևոր նշանակություն ունի, եթե մենք փորձում ենք այդ էքստրեմոֆիլ մանրերին արդեն կենսատեխնոլոգիայում օգտագործելու, որտեղ դրանք այսպես կոչված էքստրեմոզիմների, դրանք այն ферմենտներն են, որոնք արտադրվում են էքստրեմոֆիլ մանրերի կողմից, եւ ինչպես հենց էքստրեմոֆիլ մանրերը, այնպես էլ նրանց արտադրած ферմենտները տարբեր էքստրեմալ պայմանների նկատմամբ բավականին կայուն են, ինչը շատ կարևոր պահանջ է արտադրության մեջ ферմենտների կիրառման համար։ Արտադրական պայմանները միշտ ավելի այսպես ոչ նպաստավոր են, քան բջի ներսում ферմենտի գործնեության համար։ Հետևաբար արտադրությունը միշտ պահանջում է գործ ունենալ այնպիսի ферմենտների հետ, որոնք տարբեր էքստրեմալ պայմաններին կդիմանան եւ չեն կորցնի իրենց ակտիվությունը։ Այդպիսի ферմենտների աղբյուր են հենց այս մանրերը, էքստրեմոֆիլ մանրերը։ Եվ ոչ միայն ферմենտների, ես ուղղակի փորձեցի ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է բնությունից անցնել դեպի կիրառություն։ Էքստրեմոֆիլ մանրերը բազմաթիվ կենսաբանորեն ակտիվ մոլեկուլների արտադրիչներ են, որոնցից մեկն էլ հենց էքզոպոլիսախարիդներն են, որոնց մասին ես քիչ հետո կխոսեմ։ Մի հարց տամ էլի, այս աստրոբայոլոգիի հետ կապված։ Այո։ Իսկ փորձ արվել է, օրինակ, ենթադրենք պարզեցին, որ ինչ որ X միջավայրա Մարսում, հա, վերցնեն ինչ որ մի հատ էքստրեմոֆիլ ու տանեն, փորձեն այնտեղ բազմաթիվ։ Մի նշանակ, ուրեմն այդպիսի փորձեր NASA-ում արվում են, Միխայլոց, ես կնշեմ նաև այն ամերիկացի իմ համագործակցին, որի հետ ես աշխատել եմ եւ աշխատում եմ, շարունակում եմ աշխատել Լաս Վեգասի համասահմանից, Բրայան Հեդլանդի մասին է խոսքը, ուրեմն հենց իրենք ունեին այդպիսի պրոյեկտ, նայել էքստրեմոֆիլների բավականին հայտնի մասնագետ է աշխարհում, Բրայան Հեդլանդը, եւ ունեին NASA-ի հետ բավականին մեծ պրոյեկտ, մեծ ասելով նկատի ունեն բավական մեծ գումարների մասին էր խոսքը, որոնք հենց այդ ուղղությամբ աշխատում էին, այսինքն հնարավոր մոդելների ստեղծում կամ էքստրեմոֆիլ մանրերի ուղարկում դեպի Մարս եւ այլն, ես չգիտեմ իհարկե այդպեսի գոնե ուղարկել են թե չէ, բայց գոնե դիեզերկ ուղարկվել են, հա, եւ ոչ միայն մանրերներ, դիեզերկ ուղարկվել են տարբեր կենթանի օբյեկտներ եւ այդ թվում նաեւ Լանդոնում, այդ թվում եւ Մարտիկ, բայց Մարսի, կոնկրետ Մարսի համար ես դժվարանում եմ ասել, այդ հետազոտությունները նաեւ այդպես գաղտնազերծված չեն հիմա եւ չեմ էլ կարող ասել, միգուցե ուղարկել են, միգուցե ստուգել են, բայց մանրեաբանության համար դա կլինի երկրորդ ոսկե դար, եթե որևէ մեկին հաջողվի ապացուցել, որ երկիր մոլորակից դուրս կա կյանք եւ դա ներկայացված է այսպիսի մանրերի ձևով, սա կլինի մանրեաբանության երկրորդ ոսկե դարը։ Այս աղյուսակում ես բերել եմ մի քանի օրինակներ, որոնք ցույց են տալիս, թե ինչպես էքստրեմոֆիլ մանրերը կամ դրանց կենսամոլեկուլները, ферմենտները արդեն մտել են կիրառության մեջ։ Այստեղ մի օրինակ ասեմ, կամ երկու օրինակ, եւ համանափակեմ, որտեղ ես չեմ պատրաստվում այս ամբողջ ферմենտերի մասին խոսել, իմաստն էլ չկա դրա, ԴՆԹ պոլիմերազի մասին կուզենայի խոսեմ, որտեղ ես նաև հետո էլ կանդրադառնամ դրան, որտեղ մեր աշխատանքները դրա հետ են առնչվում, երևի բոլորի հայտնի է նա մանավանդ այսօր COVID-ի հետ կապված PCR թեստը։ Բոլորը գիտեք, որ դա մի թեստ է, որի օգնությամբ իրականացվում է գեների պատճենում։ Այդ գեների պատճենումը կենսաբանական մի process է, կենսաքիմիական process է, որին մասնակցում է մի ферմենտ, այսպես կոչված ԴՆԹ պոլիմերազ։ ԴՆԹ պոլիմերազը ջերմակայուն ферմենտ է, այն գործում է 70 եւ ավելի աստիճան ցելսիուս ջերմաստիճանում։ Եվ բնականաբար այդպիսի ջերմաստիճանում գործող ферմենտը կարող է անջատվել միայն թերմոֆիլ մանրերից։ Եվ պատահական չէ, որ այսօր շուկայում առկա այդ ԴՆԹ պոլիմերազը, որը օգտագործվում է PCR թեստում, հենց անջատվել է թերմոֆիլ մանրերի
Thermus aquaticus կոչվող մանրեի կողմից։ Պոլիմերազն էլ հենց նրա անվան առաջին տառերով է կազմվում, ասում ենք տաք պոլիմերազ, հա, հայերեն տաք բառը չէ, թին դա թերմուս բառից է, aquaticus AQ բառերից է, տաք միասին, մատնանշելու համար, որ այս պոլիմերազը ունի բակտերիական ծագում, իսկ այդ բակտերիան էլ հենց թերմոֆիլ բակտերիան է։ Ուրեմն սա մի կիրառություն։ Իհարկե այսօր շուկայում առկա են նաև տարբեր պոլիմերազներ, որոնք ոչ միայն բակտերիական ծագում, այլ նաև արքեալ ծագում ունեն եւ ավելի բարձր ջերմաստիճանային պայմաններում են գործում, բայց էական չէ դա։ Կարևորը, որ այստեղ ես ուրեմն փորձեցի ձեզ ցույց տալ թերմոֆիլ պոլիմերազի կամ ջերմակային պոլիմերազի կիրառություն հենց այսօր, այսօր մենք ունենք դա։ Մեկ այլ կիրառության վրա էլ կանդրադառնամ ամիլազների հետ կապված։ Թերևս բոլորդ գիտեք, թե գարեջուրը ինչպես է ստացվում։ Դա մի պարզ process է, որտեղ գարու ացիկը խմորման է ենթարկվում եւ արդյունքում ստացվում է այն վերջնական product-ը, ինչը կոչվում է գարի, գարեջուր, ներողություն։ Ինչպես է ստացվում այդ գարեջուրը։ Գարին ծլեցնում են, որպեսզի գարու հատիկի մեջ եղած օսլան վերածվի գլյուկոզի։ Դա անհրաժեշտ պրոցեդուրա է, որպեսզի հետագայում այդ գլյուկոզը ենթարկվի խմորման։ Եվ խմորասնկերը, որոնք իրականացնում են խմորման process, օգտագործում են այդ գլյուկոզը վերենացում սպիրտի։ Արդյունքում մենք ստանում ենք սպիրտային խմորում, վերջնարդյունքն է լինում է այն product-ը, ինչին մենք անվանում ենք գարեջուր։ Հիմա մի этап կա գարեջրագործության մեջ, որը շատ կարևոր է, դա հատիկի մեջ եղած օսլայի քայքայումն է մինչև գլյուկոզի։ Դա ферментаային process է։ Եվ ծլեցումը գարու հատիկի հենց այդ նպատակն ունի, որպեսզի օսլան քայքայվի մինչև գլյուկոզի։ Բայց անվերջ չեն կարող ծլեցնել այդ գարին, գարին ծլեցնում են այնքան, որպեսզի ցիլի բարձրությունը հասնի գարու հատիկի մեծության ու դադարեցնում են այդ ծլեցման process-ը։ Իմաստը այն է, որպեսզի ծլման ժամանակ գարու հատիկի մեջ եղած ամիլաս ферментը աշխատի եւ ճեղքի այդ օսլան մինչև գլյուկոզի։ Բայց մեծ քանակությամբ օսլա դեռ մնում է հատիկում եւ չի վերածվում գլյուկոզի։ Որպեսզի այս օսլան ամբողջովին վերածվի գլյուկոզի եւ գարեջրագործությունը ճանաչա թափոն, մեծ քանակությամբ արժեքավոր թափոն, այլ ամբողջությամբ օգտագործվի այդ գլյուկոզը խմորման process-ում, ավելացնում են այդ ացիկի եփուկին երման ժամանակ, եփման ժամանակ, այսինքն բարձր ջերմաստիճանում ավելացնում են ամիլաս ферментը։ Այդ ամիլաս ферментը ստացվում է տարբեր կենդանի օրգանիզմներից, սնկերից, բակտերիաներից, բայց ամենաէֆեկտիվ ազդողը հենց թերմոֆիլներից ստացվող ամիլազն է, ես նշեցի եփման ժամանակ են ավելացնում, այսինքն 100 աստիճան ցելսիուսում պիտի այդ ферментը ի վիճակի լինի աշխատելու, որպեսզի օսլան վերածի գլյուկոզի։ Հետևաբար գարեջրագործության մեջ եւս մեծ պահանջարկ ունի այնպիսի ամիլազի օգտագործումը, որը ջերմակայուն է։ Իսկ ջերմակայուն ամիլազը կստացվի միայն ուրեմն թերմոֆիլ մանրամասներից։ Ես երևի համանափակվում այս դրվագում օրինակներով, որտեղ ուրեմն թերևս այս երկու օրինակները բավական են, որպեսզի հասկանանք, թե ինչ հետաքրքիր կիրառություն կարող են ունենալ էքստրեմոֆիլ մանրամասները տնտեսության տարբեր ճյուղերում։ Մյուս կարևոր հանգամանքը դա ես նշեցի արտադրության մեջ առավելություններն են թերմոֆիլ մանրամասների օգտագործման։ Նո առաջին հերթին արտադրական պայմաններում երբ օգտագործում են թերմոֆիլ մանրամասները, կարծեք թե բացառում են կոնտամինացիայի երևույթը։ Ինչու՞։ Քանի որ process-ը տարվում է բարձր ջերմաստիճանային պայմաններում, այդտեղ միայն կարող է գործել այն մանրեն, որը հարմարված է այդ բարձր ջերմաստիճանային պայմաններում։ Կողքից այլ մանրեններն չեն կարող ընկնել այդ միջավայր։ Իսկ դա ինչու է կարևոր։ Սովորաբար մանրեաբանական արտադրություններում, երբ մանրեն փորձում են աճեցնել, հա, օրինակ կենսազանգված ստանալու համար, այդ հսկայական կենսամիջավայրը, սննդամիջավայրը մանրենների, որտեղ պիտի աճեցվի, պետք է ավտոկլավիզացվի, այսինքն ստերիլիզացվի։ Իսկ ստերիլիզացումը բավականին ծախսատար էներգատար process է։ Հիմա եթե մենք արտադրության մեջ օգտագործում ենք թերմոֆիլ մանրը, մենք շրջանցում ենք ստերիլիզացման process-ը։ Այլևս անհրաժեշտ չէ, որպեսզի միջավայրը ախտահանվի,
sterilizați, vorte այն մանրեն, որը աճում է, այն աճում է այն ջերմաստիճանում, որը նպատակահարմար չէ այլ տիպի մանրեների աճման համար։ Ուրեմն արտադրությունը շահում է դրանից տնտեսապես, քանի որ մենք փաստորեն այդ էներգատար, շատ թանկարժեք փուլը շրջանցում ենք։ Երկրորդ կարևոր հանգամանքը թերմալ պայմաններում ռեակցիոն միջավայրը, իսկ ռեակցիոն միջավայրերը միշտ լինում են ջրային միջավայրեր, լուծված ֆազում, ավելի ցածր մածուցիկություն ունեն։ Ջերմաստիճանի բարձր լինելը նպաստում է ցածր մածուցիկության, իսկ դա իրեն հերթին բերում է սուբստրատների հասանելիությանը մանրենների համար, բարձր դիֆուզիոն, ուրեմն արժեքները, բացի դրանից, բարձր ջերմաստիճանային պայմաններում մեծանում է մանրենների ферментների ակտիվությունը։ Յուրաքանչյուր 10 աստիճան ցելսիուս ջերմաստիճանը բարձրացնելիս մանրենների ակտիվությունը մի քանի անգամ կարող է աճել։ Սա քիմիական պարս, ուրեմն, այսպես ասած, օրենքից բխող հատկանիշ է, եւ մյուս կարևոր հանգամանքը, որ թերմոֆիլ մանրենները ախտածին չեն։ Ուրեմն մանրենների օգտագործումը տնտեսության մեջ, արտադրության մեջ սահմանափակվում է նրանց ախտածնության պատճառով կամ ալերգենության պատճառով։ Եվ մեզոֆիլ մանրենները, որոնք օգտագործում են արտադրության մեջ, մեծ մասամբ դրանք պոտենցիալ պաթոգեն կարող են լինել։ Թերմոֆիլ մանրենների օգտագործումը այս խնդրից երբևէս ձերբազատում է մեզ, որտեղ թերմոֆիլ մանրենները ուղակի մարդու օրգանիզմում չեն կարող աճել եւ բազմանալ, որտեղ այդ ջերմաստիճանը նրանց համար նպաստավոր չէ։ Բացի դրանից թերմոֆիլ մանրենների ферментները շատ կայուն են պրոտեոլիզի նկատմամբ, դենատուրացնող ագենտների նկատմամբ, եւ եթե օգտագործում ենք թերմոֆիլ մանրենների ферментները, ասենք թերմոզայմեր են կոչվում դրանք, հա, ասենք օրինակ ԴՄԹ պոլիմերազը, դա բնութագրվում է բավականին երկար կյանքի կիսապարբերության։ Հիմա, որտեղից գտնենք այդ թերմոֆիլ մանրեներին, որ էկոխորշերն են դրանց համար նպաստավոր։ Այստեղ նկարներում դուք կարող եք արդեն տեսնել, հասկանալի է, թե դրանք մոտավորապես որ կենսամիջավայրերում կարելի է գտնել, դրանք տաք աղբյուրներն են, անապատներն են, ուրեմն ծովի հատակում եղած հիդրոթերմալ աղբյուրներն են, որոնց կոչվում են հիդրոթերմալ վենտեր, նախահրաբխային իրավիճակներն են հողում, ուրեմն տաքության բարձրացման եւ այլն։ Մենք մեր հետազոտություններում հատկապես ուշադրություն ենք դարձրել տաք աղբյուրներում բնակվող թերմոֆիլներին, ինչու, հիմա բացատրեմ դա թե ինչու, դուք այս դրվագում տեսնում եք աշխարհի քարտեզը, որտեղ կարմիր կետերով, եռանկյունիներով նշված են աշխարհում հայտնաբերված տաք աղբյուրների ուրեմն բազմազանությունը, տեսեք, հիմնականում դրանք տարածված են այս խաղաղ օվկիանոսյան ուրեմն գեոսինկլինալի տարածքում կամ հյուսային եւ հարավային ամերիկաների ուրեմն լեռնազանգվածների տարածքներում, որտեղ սեյսմիկ ակտիվությունը բավականին բարձր է, եւ հաջորդ քարտեզում ես ցույց եմ տալիս Ալփ Հիմալայան գոտին, այս գծերով նշված է Ալփ Հիմալայան գոտին, որը հայտնի է որպես Ալփ Հիմալայան գեոսինկլինալ, ու երկրաբանությունից եթե թարգմանենք այդ գեոսինկլինալը, նշանակում է հրաբխատեկտոնիկ ակտիվ մի շրջան, որտեղ լեռնակազմական պրոցեսները դեռ չեն ավարտվել, եւ ինչպես ես օղակով ցույց եմ տվել, ուղիղ հենց այդ գեոսինկլինալի կենտրոնում գտնվում է Հայաստանը, կամ Փոքր Կովկասը, որը այդպիսի տաք աղբյուրների բավականին հետաքրքիր շտեմարան է իրենից ներկայացնում։ Այստեղ դուք տեսնում եք Փոքր Կովկասի քարտեզը եւ Հայաստանը, նաեւ Լեռնային Ղարաբաղը, կարմիր կետերով նշված են հենց այն տաք աղբյուրները, որոնք եղել են մեր խմբի ուրեմն այսպես կիզակետում, նրանցից տարբեր տիպի թերմոֆիլ մանրեներ անջատելու համար։ Այս նկարում ես ցույց եմ տալիս, թե ինչպես է առասարակ տաք աղբյուրները գոյանում, առաջանում, դրանք սովորաբար բնորոշ են այն շրջաններին երկրաբանական, որտեղ երկրակեղևի շերտը բավականին բարակ է, եւ դա է պատճառը, որ գրունտային ջրերը, որոնք եթե մակերևույթից անձրևաջրերը, գետի եւ այլ ջրերը հոսում են դեպի հողի խորը շերտերը, այդ կեղևի բարակության պատճառով շատ արագ հասնում են ծակոտկեն
apărnerii mijloțiv, micev, magmatic șertere, jură scusume, spus, tacanal, golorșeanal, e meț, ujob scusume, dus mă pe tepi, e clima cheribut. Iete lacunanere în aracianum, e mendeh, jură cu tacume, e tacuțane, te bancov, da, e golorșine cu tacum, mai lacunanerum, apasterțume, meț, cinșum, e clima cheribut, dus se gali sa jură, bavacanin, meț, cinșman, vor, mes, hai, ne vor pe zgezer, iete inci vor mi, horcorat nerov, ha, Եվ տակերևի ժայրային այդպես չեղքվացքներով է դանդաղ դուրս գալիս, ապա այն հասցնում է երկակեղևի վերին շերտերում դանդաղ սառել եւ դուրս է գալիս արտաքին միջավայր որպես տաքախյուրի տեսքով։ Հիմա Հայաստանում մենք հիմնականում ունենք տաքախյուրներ, գեյզերները ժամանակին եղել են, բայց լեռնակազմական ակտիվության մարման հետ կապված գեյզերներ այլևս մեզ մոտ չեն հանդիպում։ Հիմա մենք ունենք տաքախյուրներ, ինչը բավականին ուրեմն հետաքրքիր օբյեկտ է թերմոֆիլների անջատման համար։ Այստեղ երկրաբանական մի քարտ որտեղ տեսնում եք Հայաստանի հենց ուղիղ մեջտեղով անցնում է երկրաջերմային մի գոտին, որը ակտիվ լեռնակազմական փուլում է գտնվում եւ երկակեղևի բարակ շերտով է բնութագրվում, հենց այս Հայաստանի հենց այս մեջտեղով անցնող այդ հիմնական ուրեմն տեղանքներում էլ հայտնաբերվում են Հայաստանի հիմնական տաքախյուրները։ Ու սրանք էլ այն տաքախյուրներն են, որոնք դարձել են մեր ուսումնասիրության օբյեկտները, որոնցից մենք անջատել ենք բազմաթիվ թերմոֆիլ մանրերը։ Նուք տեսնում եք քարտեզը Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի, ու ցավոք սրտի Լեռնային Ղարաբաղի աղբյուրները այլևս մեզ համար հասանելի չեն, դրանք Քարվաճարի եւ Զուարի աղբյուրներն են, բայց բարեբախտաբար մեր վերջին այսպես դաշտային աշխատանքը էքսպեդիցիան դեպի Ղարաբաղ եղավ 2020 թվականի օգոստոսին, կովիդի այդ բավականին թեժ ժամանակ, եւ ցավոք սրտի մեր վերջին նմուշանումից հետո մեկ ամիս հետո սկսվեց պատերազմը եւ այս աղբյուրներն այլևս մեզ համար հասանելի չեն, բայց մենք հասցրել ենք վերցնել նմուշներ եւ բավականին հետաքրքիր հետազոտություններ ունենք, լավ մանրներ ունենք անջատված Քարվաճարի աղբյուրից, որոնք մեր ուրեմն փաստորեն համալրում են մեր այսպես կոչված թանգարանը էքստրեմոֆիլ մանրերի։ Այստեղ աղյուսակում բերված են հիմնական տաքախյուրները, դրանց ֆիզիկաքիմիական բնութագրերը, ձեր ուշադրությանն եմ ուզում սևեռել միայն այս կարմիրով նշվածները, որտեղ դրանք ավելի բարձր ջերմաստիճանային աղբյուրներ են, որոնք հեռանկարային են թերմոֆիլ մանրերի անջատման տեսանկյունից, դրանք հանքավանի, արձականի, ջերմուկի, Քարվաճարի եւ Զուարի, վերջին երկուսը Լեռնային Ղարաբաղում են աղբյուրներն են, տեսնում եք ջերմաստիճանային տիրույթը նրանց 42-ից մինչև 70 աստիճան, ամենաբարձրը Քարվաճարն է, Հայաստանի տարածքում ամենաբարձրը ջերմուկն է, մոտավորապես 53 աստիճան Ցելսիուս, դա այն ջերմաստիճանն է, որը մենք ունենք երկրի մակերևույթի ուրեմն այսպես կոչված աղբյուրի ելքում, բայց քանի որ իրական ջերմաստիճան աղբյուրի խորքում շատ ավելի բարձր է եւ կա այդպիսի երկրաֆիզիկական հաշվարկ, թե քանի մետր խորություն, յուրաքանչյուր 10 մետր խորությունից ջերմաստիճանը ինչպես է բարձրանում, ըստ այդ հաշվարկների ցույց է տրված, որ Հայաստանի մի շարք տաքախյուրներ խորքում ունեն 100 եւ ավելի բարձր ջերմաստիճան։ Իսկ դա ամենահետաքրքիր ջերմաստիճանն է թերմոֆիլ մանրերի մեկուսացման համար, ինչը եւ մեր խնդիրն է եղել վերջին մի քանի տարիների ընթացքում։ Հիմա, ինչպիսի մոտեցում ենք ունեցել այդ աղբյուրներից մանրերի անջատման համար։ Մեզ հետաքրքրել է նախ եւ առաջ, թե ինչպիսի կենսաբազմազանություն ունենք այդ աղբյուրներում, հետո եթե կճանաչենք կենսաբազմազանությունը, կկարողանանք ընդդեմից վերցնել մեզ անհրաժեշտ մանրերը։ Դրա համար շատ հետաքրքիր մի մոտեցում ենք մենք, այսպես կոչված մուլտիդիսցիպլինար մոտեցում ենք ունեցել, նախ ուսումնասիրել մոլեկուլային մեթոդների միջոցով այդ աղբյուրների կենսաբազմազանությունը առհասարակ, տեսնել թե ինչպիսի կենսաբազմազանություն է առկա աղբյուրներում, հետո ըստ այդմը որոշել թե ինչ մանրերներ կարելի է ընդդեմից անջատել, իզոլացնել, որոնք կդառնան արդեն կենսատեխնոլոգիայի համար հեռանկարային։ Այլ կերպ ասած, մեր աշխատանքը եղել է միկրոբիոտայից մինչև ферմենտներ եւ կենսամոլեկուլներ, հա, այսպես փորձել ենք կենսաբանությունը կամ կենսաբազմազանությունը տանել դեպի կենսատեխնոլոգիա։
Este gătăgrul cu ce tervați te ieri cu inch motetum nere cu nețel, nu știu ce unețel în care spui scoțpați cultivația aici ancah motetum nere, molecula în care sabana can metod nere în drang, vor nu-ți mijloc să menchira can alt streleng, care s-a bazmaz anuțanul sunt la soluțiuni, drang în gârchele nici pe tasnvețe sribosomai în rănățânării clona în gena, dar în neristehțumă. Am pe cel denaturat stopzele electroporezaim, hetazotuționeră, pirosecvenavorumă, metagenomic, analizneră, HiSeq, MySeq, Illumina, e mai zbolor, hetazotuționerii arțuncum, men cu nețelen, men cu tac, acturnerii patcheră, te arasarea pinchin sa bazmazanuțiun, men cu nenkenter, e hajortiv, arten, ai tăvalnerii iman vrea, porțelen, angiatel, kensa tehnologia, în herană care ai nuțiun, uneți-o manreneri. Sa ցույց է տալիս աշխատանքների մի հատված, որը իրականացվել է արձականի եւ ջերմուկի աղբյուրների հետ կապված, տեսեք ինչ ենք արել այս աղբյուրների նմուշների հետ, փորձել ենք կլոնային գենադարանների եւ պիրոսեկվենավորման մեթոդով գտնել, թե հնարավոր ինչ մանրիներ են բնակեցնում այդ տակ աղբյուրները. Այստեղ դուք տեսնում եք մանրիների ցանկը, հիմա իմաց չկա դրան կարդալու, թե ինչ մանրիներ են մասնակիցների համար դրանք ինչ որ բան հուշում են, բայց տեսնում եք ցանկը, թե ինչ մանրիների հիմնական խմբեր են այնտեղ առկա. Եվ այս տեղեկատվությունը մեզ օգնում է հասկանալու, թե հիմա մանրեներ մեկուսացնելու համար մենք ինչպիսի սննդամիջավայրեր պետք է կարողանանք ուրեմն լաբորատոր պայմաններում ստեղծել եւ անջատել կոնկրետ մանրեներին։ Այդ կերպ ասած, այս աշխատանքները նախնական աշխատանքներ են հասկանալու համար, թե մենք ինչ կենսաբազմազանություն ունենք բակտերիաների, արքիաների առումով տաք աղբյուրներում։ Այստեղ ևս ցույց է տրված, օրինակ, ջերմուկի եւ արձականի տաք աղբյուրների արքիաների բազմազանությունը, նաեւ կարողանում ենք այդ բազմազանության ուսումնասիրության արդյունքում տեսնել դրանց ֆիլոգենետիկ կապը եւ գտնել արդեն հայտնի ուրեմն հաջորդականությունների հետ համադրելով նրանց ֆիլոգենետիկ պատկանելիությունը, սա նաև կարևոր է էկոլոգիական տեսանկյունից, թե ինչքանով է հետաքրքիր կամ ինչ նոր տեսակների բնակեցման տեղ կարող են ծառայել մեր տաք աղբյուրները։ Նույն այստեղ քարվաճարի տաք աղբյուրի հետազոտության արդյունքներն են, եթե այստեղ ես ցույց տվեցի, որ ֆիլումի մակարդակում կարող ենք դա անել, հետագա հետազոտությունները դա կարող է, օրինակ, Illumina sequence-ի դեպքում միջև ցեղերի, միջև տեսակների, ուրեմն մակարդակում հայտնաբերել, թե ինչպիսի տեսակներ ունենք եւ ավելի հեշտացնել հետագա գործը։ Եվ արդյունքում, երբ մենք իմացանք, թե ինչ ունենք այս կամ այն աղբյուրում, սկսեցինք արդեն կոնկրետ ուսումնասիրել, անջատել կոնկրետ մանրեներ, որոնք ունենան տեսնոտեխնոլոգիական նշանակություն։ Եվ մասնավորապես, այստեղ դուք տեսնում եք ախուրիկի երկաջերմային աղբյուրից անջատված մեթիլոտրով մի մանրեի, որը հետաքրքիր է ոչ միայն տեսական կենսաբազմազանության կենսաբանության համար, որտեղ մենք հետազոտության արդյունքում ցույց տվեցինք, որ այս մանրեն պատկանում է, եթե ոչ նոր ընտանիքի, գոնե նոր ցեղի է պատկանում. Methylocaldum, Methylococcus, Methyloparacoccus եւ Methylogea այս խմբի մեջ, սա հետաքրքիր է տաքսոնոմիկ հետազոտությունների համար, որ Հայաստանում ցույց ենք տալիս նոր տիպի տեսակների առկայությունը, սիստեմատիկայի համար հետաքրքրություն է ներկայացնում, բայց այս մանրը նաև հետաքրքիր է կենսատեխնոլոգիայում միաբջիջ սպիտակուցի ստացման համար։ Ինչպես նշեցի, սա մեթիլոտրոֆ է, այսինքն մեթանը կարող է օգտագործել որպես ածխածնի աղբյուր, իսկ այսպիսի մանրները շատ կարևոր նշանակություն ունեն որպես սպիտակուցների սինթեզի համար կիրառվող, այսպես կոչված միաբջիջ սպիտակուցի ստացման համար, դա տերմին է այդպես օգտագործվող կենսատեխնոլոգիայում, երբ միաբջիջ օրգանիզմները օգտագործում են էժան հումքից կամ աղքատ հումքից, ինչպիսի մեթանն է, արժեքավոր սպիտակուց ստանալու համար, կենսազանգված ստանալու համար։ Տեսեք, միայն մեթանի հիմքով այս մանրեն կարող է աճել, առաջացնել կենսազանգված, որը հարուստ է վիտամիններով, սպիտակուցներով, նույնիսկ ամփոխարինելի սպիտակուցներով, եւ դա կարող է շատ լավ հավելանյութ
հանդիսանալ անասնակերի համար, կամ նույնիսկ մարդկային սնունդը ամփոխարինելու ամենացուներով համալրելու համար։ Այլ կերպ ասած, այսօր շատ մոդայիկ դարձած արհեստական մսի ստեղծման համար այս մանրերն ունեն շատ մեծ կիրառություն։ Մյուս մանրենների խումբը, որ մենք հայտնաբերել ենք, դրանք դեսուլֆատացնող մանրեններ են, անաերոբ մանրեններ են, տեսնում եք էլեկտրոնային մանրադիտակները այդ մանրենների, սրանք իրականացնում են շատ կարևոր մի ֆունկցիա, սուլֆատի ռեդուկցիա, որի արդյունքում փաստորեն սուլֆատը վեր է ածվում ծծմբաջրացնի անաերոբ պրոցեսը սա։ Այս մանրենները շատ կարևոր նշանակություն ունեն ջրի մաքրման պրոցեսներում, կենսատեխնոլոգիայում սուլֆատներից ջրի ձերբազատման համար։ Դու գիտեք, սուլֆատները, նիտրատները դրանք խմելու ջրի համար ոչ պիտանի իոններ են եւ խմելու ջուրը ստանալու համար առաջին հերթին պետք է ջրից հեռացնել այս ուրեմն աղերը, նիտրատները, սուլֆատները։ Նիտրատների համար օգտագործում են նիտրատ ռեդուկցիան կամ դենիտրիֆիկացիան մանրեաբանական պրոցեսը, սուլֆատների հեռացման համար սուլֆատ ռեդուկցիան։ Եվ այդ սուլֆատ ռեդուկցիան իրականացվում է հենց այս տիպի մանրենների համար, այսինքն սրանց կենսատեխնոլոգիական նշանակությունը եւս ակնհայտ է։ Մյուս հետաքրքիր մանրեն, որ մենք անջատել ենք ջերմուկի երկրաջերմային աղբյուրից, դա տրեպոնեմա ցեղին պատկանող շատ հետաքրքիր մի մանրե է, որին մենք տվել ենք տրեպոնեմա թերմոֆիլուս անվանումը, ջերմուկից է անջատվել այս մանրեն, գիտության համար նոր տեսակ է։ Եվ բացի նրանից, որ հետաքրքիր է իր նոր տեսակ լինելով, այս մանրեն նաև շատ հետաքրքիր խմորման պրոցեսը իրականացնում, միակ տեսակն է այդ ցեղում, որը թերմոֆիլ է, եւ միակ տեսակն է այդ ցեղում, տրեպոնեմա ցեղում, որը յուրացնում է քսիլոզը եւ ուրեմն այլ, այսպես ածխաջրեր, որոնք այլ ներկայացուցիչների կողմից չեն յուրացվում։ Բայց ամենահետաքրքիրը այն է, որ այս մանրեի գենոմում հայտնաբերել ենք ազոտի ֆիքսացիային մասնակցող կլաստեր, գենային կլաստեր, եւ սա միակն է նորից այս ցեղի մեջ, որը ունի այս հետաքրքիր կլաստերը ազոտ ֆիքսման պրոցեսը։ Նույն էկոլոգիական տեսանկյունից շատ կարևոր է, որտեղ հասկանալի է դառնում այս մանրեի ազոտի շրջապտույտում դերը։ Հաջորդը, որի մասին ես կուզեի խոսել, դա քեմոլիտոտրոֆ մանրեներն են, նիտրոսպիրա ցեղի ներկայացուցիչները, որոնք եւս հայտնաբերել ենք մենք ջերմուկի երկրաջերմային աղբյուրում, սրանք եւս բացի այն, որ հետաքրքիր պոտենցիալ նոր տեսակներ են իրենցից ներկայացնում, կարող են լայն կիրառություն ունենալ քիչ առաջ իմ նշած ուրեմն կենսատեխնոլոգիական խնդիրները լուծելու համար, նո հատկապես կիրառվում են ամոնիումի օքսիդացման, միջև նիտրատների ստացման ուղիներում, որոնք այս կամ այն կենսատեխնոլոգիայում կարող են կիրառվել։ Հաջորդ խումբը դա մեթանոգեններն են, սրանք եւս կարևոր նշանակություն ունեն բնության մեջ եւ ապահովում են ածխածնի կենսերկաբանական շրջապտույտը, կենսերկաբանական շրջապտույտը այդ տաք աղբյուրներում, բացի դրանից ունեն կենսատեխնոլոգիական նշանակություն, մեթանոգեն մանրենները կարելի օգտագործել կենսագազի ստացման համար։ Եվ վերջապես այն շատ կարևոր խումբը մանրենների, թերմոֆիլ բացիլներն են սրանք, որոնք մեր այսպես կոչված էքստրեմոֆիլ մանրենների թանգարանի հսկայական մասն են կազմում, մոտ 130 բացիլային շտամներ են մեր կողմից անջատվել ամենատարբեր երկրաջերմային աղբյուրներից, դուք տեսնում եք ցանկը այն ցեղերի, որոնց ներկայացուցիչներն անջատվել են երկրաջերմային աղբյուրներից, դրանց մեջ կան բնության գիտության համար նոր տեսակներ, ու հատկապես մեկին մենք կոչել ենք Anoxibacillus carvajarensis, carvajari անունով, եւ շատ շուտով հրապարակվի լույս կտեսնի այն հոդվածը, որը արտացոլում է այս մանրեի նոր տեսակ լինելը, գիտության համար բոլորովին նոր տեսակ է, ու բայց դա չէ կարևորը, այս տեսակները շատ հետաքրքիր հիդրոլիտիկ ակտիվություններով են օժտված, այստեղ մի քանի նկարներով ցույց ենք տվել նրանց հիդրոլիտիկ ակտիվությունը, հատկապես ամիլազային ակտիվությունը, հիշեցնեմ, որ այսպիսի
ակտիվությամբ մանրենները կարող են օգտագործվել գարիջրի արտադրության մեջ գարու օսլան գլուկոզի վերածման համար, ինչը եւ առաջարկվել է մեր ուրեմն գարիջրի գործարանին, եթե լինի համաձայնություն, ապա մենք կարող ենք պիլոտային ձևով արտադրել ամիլազը գարիջրի գործարանի համար։ Ունենք լիպազային ակտիվության բավականին լավ շտամներ եւ պրոտեազային ակտիվության շտամներ։ Նշեմ, որ պրոտեազային ակտիվության շտամները կիրառություն կարող են գտնել կաշվի մշակման արտադրություններում, լիպազները տարբեր տիպի լվացքի միջոցների պատրաստման գործում շատ կարեւոր է։ Եվ այս նկարը, ես խնդրում եմ ձեր ուշադրությունը սևեռեք այս նկարին, դուք տեսնում եք այստեղ մի անոթ, որտեղ գտնվում է թռչնի փետուր, եւ 48 ժամ մեր մանրեներով մշակելուց հետո հաջորդ նկարում դուք այլևս չեք տեսնում այդ փետուրի հետքերը։ Սա ընդհանրապես նույն անոթն է 48 ժամ հետո, եւ տեսնում եք մանրեն ինչ հետաքրքիր կերատինոլիտիկ ակտիվություն է դրսևորում, ամբողջ փետուրը քայքայվել է, իսկ դա շատ կարևոր նշանակություն ունի, սա հետաքրքիր մի նոր ստարտափ է, մենք առաջարկում ենք գյուղատնտեսական թափուն հանդիսացող փետուրը օգտագործել ամինաթթուների սինթեզի համար, դու գիտեք, որ կերատինի կազմի մեջ մտնում է ծծում պարունակող ամինաթթուններ, մեթիոնինը, ցիստեինը, դրանք բավականին թանկարժեք ամինաթթուններ են, եւ այդ սպիտակուցի քայքայման հետևանքով կարելի է ստանալ այդ ամինաթթունները, իսկ այս մանրենները հենց այդ արտադրությունների համար հոյակապ օբյեկտներ են։ Այսինքն փետուրը կարելի է օգտագործել, գյուղատնտեսական թափոն է, մանրենների մշակման միջոցով արժեքավոր վերջնանյութ ամինաթթուններ ստանալու համար։ Ну, այստեղ հենց այն շտամի գենոմի մասին է, որը մենք արդեն տպագրում ենք որպես քարվաճարենզիս, այստեղ համեմատությունն է հայտնի մոտ տեսակների գենոմների հետ, գենետիկական քարտեզն է, իմիջայլոց նշեմ, որ մենք բոլոր մեր շտամների կամ գրեթե մեծամասնության ամբողջական գենոմների սեկվենսը ունենք, որը հեշտացնում է մեր աշխատանքը գտնելու այդ մանրենների պոտենցիալ կիրառությունը կենսատեխնոլոգիայում այս կամ այն կենսաակտիվ միացության սինթեզի համար։ Ու մասնավորապես այստեղ գենետիկական քարտեզի հիման վրա մենք ստեղծել ենք այն բոլոր կենսաքիմիական ուղիները, որոնք կարևոր են օսլան ճեղքելու համար։ Նրանք բավականին մեծ թվով ферментներ են իրենց մեջ ներառում, գլյուկոզիդազներ, ամիլազներ, գլյուկոզիդազներ, պուլուլանազներ եւ այլն։ Ես խոսեցի նաև լիպազ արտադրիչների մասին, 3 շտամ ունենք, որոնք առաջարկվել են որպես լիպազների ակտիվ արտադրիչներ, բացիլուս լիֆենիֆորմիսը, ջեոբացիլուս եւ անոքսիբացիլուս ցեղերի ներկայացուցիչները, եւ վերջապես թերմոսկոտոդուկտուսը, որի մասին խոստացա ասել ձեզ, սա եւս քարվաճարի ջերմային երկաջերմային աղբյուրից անջատված մի մանր է, որը հոյակապ ԴՆԹ պոլիմերազի արտադրիչ է։ Այն ԴՆԹ պոլիմերազի, որը օգտագործվում է ՊՇՌ տեստում։ Իմիջայլոց ասեմ, որ հիմա իմ ասպիրանտը աշխատում է այս ферменտի վրա, եւ մենք ամբողջական գենոմի սեկվենավորումից հետո գենը, որը պատասխանատու է ԴՆԹ պոլիմերազի սինթեզի համար, կլոնավորել ենք, ստացել ենք ուրեմն այդ գենի պրոդուկտը, սպիտակուցը, եւ համեմատել ենք ներկայումս շուկայում արկա տաք պոլիմերազի հետ, որտեղ դրանք նույն դասին են պատկանում, մեզ մոտ թերմոսկոտոդուկտուսն է այդ տեսակը, որը արտադրում է ԴՆԹ պոլիմերազը, իսկ շուկայում հայտնին թերմոս ակվատիկուսն է, այսինքն նույն ցեղի տարբեր տեսակներ են, նրանց ферментներն են նույն դասին են պատկանում, եւ համեմատությունը ավելի քան այսպես հուսադրող է, նույնիսկ ցույց ենք տվել, եւ այդ հոդվածը արդեն մի երկու ամիս առաջ արդեն լույս տեսավ Microbiology Open ժուրնալում, մենք ցույց ենք տվել, որ Scotoductus, այսինքն մեր կողմից արտադրվում, մեր շտամի կողմից արտադրվող ԴՆԹ պոլիմերազը մի քանի հատկանիշներով ունի առավելություններ, քան շուկայում հայտնի ԴՆԹ պոլիմերազը, տաք պոլիմերազը։ Եվ վերջապես էքզոպոլիսախարիդների պրոդուցենտների մասին։
Nu exopolisaharidnere dranc mandrenneri komits artadrvogh heteropolimerain kam homopolimerain miatsutyunner en yev dranc himnakanum mi khani funktsia en katarum. Ha dranc karutsvatskayin funktsia en katarum mandrenneri hamar hatkapes termofil mandrenneri hamar voronk aprelov bartser germanashanayin paymannerum sksum en mets khanakutsam aypisi exopolisaharidner artadren ait germanayin stressin hakazdelu hamar. Unen care vor adhesion nushanakutyun. Exopolisaharidneri miyotsov, mandrenere karogh en espes amranal mimyants arachatsnel gavutner kam amranal voreve makeresin vorpesi fiksvats mnal. Եվ վերջի վերջո դրանք կարևոր նշանակություն ունեն մանրեներին պաշտպանելու ամենատարբեր քիմիական ու ֆիզիկո-քիմիական ուրեմն գործոններից, չորացումից եւ ուրեմն տարբեր տիպի ֆագերի հարցակումից։ Nu քանի որ թերմոֆիլ մանրեները նշեցի արտադրում են այս էքզոպոլիսախարիդները որպես հակազդում ջերմային ստրեսին կամ այն պայմաններին որտեղ դրանք ապրում են, հետեւաբար նրանք հետաքրքիր պրոդուցենտներ կարող են կիրառվել կենսատեխնոլոգիայում որպես էքզոպոլիսախարիդների լավ արտադրիչներ։ Հենց այս նկատառումից ելնելով մենք փորձեցինք անջատել երկաջերմային աղբյուրներից թերմոֆիլ մանրեներին, որոնք կարտադրեն էքզոպոլիսախարիդներ, այսինքն կլինեն լավ էքզոպոլիսախարիդ պրոդուցենտներ։ Եվ մեզ հաջողվեց մի քանի այդպիսի մանրեներ անջատել, թերմոֆիլները այս առումով բավականին առավելություն ունեն այլ տիպի մանրեների նկատմամբ, որովհետև նախ թերմոֆիլ մանրեների մոտ ферментаցիայի պրոցեսը, այսինքն էքզոպոլիսախարիդների արտադրության պրոցեսը բավականին կարճ է տևում, ի տարբերություն ասենք մեզոֆիլ անալոգների։ Բարձր ջերմաշճանային պայմաններում մածուցիկությունն է փոքր եւ ուրեմն հասանելիությունն է սուբստրատի մեծանում եւ ի տարբերություն մեզոֆիլ անալոգների, ինչպես նշել էի նախապես, թերմոֆիլ մանրեները ախտածին չեն եւ դրանք այդ առումով հեռանկարային են այն էքզոպոլիսախարիդների արտադրության համար, որոնք պիտի օգտագործվեն սննդի մեջ եւ դեղագործական նպատակներ։ Մենք հաջողվել է անջատել մի քանի թերմոֆիլ բացիլներ, որոնք այդ էքզոպոլիսախարիդների ակտիվ արտադրիչներ են։ Ինչու հենց բացիլների մեջ մենք փնտրեցինք էքզոպոլիսախարիդ արտադրողներին, որտեղ արտադրական պայմանների համար սրանք առավել քան հետաքրքրական են։ Ինչու՞։ Նախ նրանք օգտագործում են բավականին ուրեմն էժան հասանելի ածխածնի եւ ազոտի աղբյուրներ եւ բավականին ճկուն մետաբոլիզմ ունեն հարմարվելու սուղ պայմաններում աճելու եւ էքստրեմալ պայմաններում գործառույթ դրսեւորելու համար։ Եվ մենք կարծես թե ճիշտ գտնվեցինք հենց այդ բացիլների մեջ փնտրելու էքզոպոլիսախարիդ պրոդուցենտներին, որտեղ մեզ հաջողվեց արզականի երկրաջերմային աղբյուրից անջատել գոնե երկու էքզոպոլիսախարիդ արտադրիչներ։ Դուք այս ֆիլոգենետիկ ծառում տեսնում եք այդ երկու շտամների դիրքավորումը, դրանք իրենցից ներկայացնում են Geobacillus ցեղի երկու տեսակներ՝ Denitrificans եւ Toebin, ու այսօր Geobacillus-ի դասակարգումը փոխվել է որպես Parageobacillus Toebi, եւ այս երկու շտամները մեզ մոտ արդեն տպագրվել է այս նյութը մեր իտալացի համագործակիցների հետ որպես լավ պրոդուցենտներ էքզոպոլիսախարիդների։ Այստեղ այս դրվագում ամփոփում եմ, թե ինչպես ենք մենք իրականացրել էքզոպոլիսախարիդների արտադրությունն առասարակ։ Աճեցնում ենք մանրեներին, ինչ է տեղ ունենում աճեցման ժամանակ, այս փոքր սխեմայում դուք կարող եք հասկանալ, թե ինչպես է մանրեն արտադրում էքզոպոլիսախարիդ։ Մանրեներին տալիս ենք մինորային շաքարային աղբյուր, ասենք գլուկոզ, ֆրուկտոզ, այդ շաքարային աղբյուրը մանրեի օրգանիզմում յուրացվում է, ձևակերպվում է, փոխակերպվում է եւ վերածվում է էքզոպոլիսախարիդի, սինթեզվում է էքզոպոլիսախարիդ, որը պատում է մանրեի արտաքին, ուրեմն մակերեսը։ Նու հատուկ մեխանիզմներ են գործում ցիտոպլազմայից այդ էքզոպոլիսախարիդների դուրս բերման եւ ուրեմն ամբողջ բջի մակերեսին պատելու, դրանք եւս պարզաբանված են։ Հիմա տեսեք, եթե մենք ուզում ենք ստանալ էքզոպոլիսախարիդներ, մանրիներին աճեցնում ենք մինիմում ածխածնի եւ ազոտի միջավայրում, մանրիները սկսում են յուրացնել այդ ածխածնի աղբյուրը ոչ միայն որպես էներգիայի եւ ածխածնի աղբյուր, այլ որպես էքզոպոլիսախարիդների սինթեզի
հունկ եւ սկսում են սինթեզել էքզոպոլի սախարիդներ դրանք արտադրելով իրենց բջջի մակերեսին։ Հիմա մենք ինչպես ենք անջատում այդ բջջի մակերեսից այդ էքզոպոլի սախարիդները, շատ պարզ մի մեթոդ կա, սպիրտային ուրեմն նստեցման մեթոդով շատ հեշտությամբ կարելի է այդ էքզոպոլի սախարիդային մասը անջատել կուլտուրալ հեղուկից։ Դրա համար աճեցնում ենք մանրեներին, հետո մանրեներին բարձր արագությամբ տակ նստեցնում ենք անջատելու համար բջիջները կուլտուրալ հեղուկից, այդ արագության տակ մանրեներից պոկվում են հնարավոր էքզոպոլի սախարիդները, որոնք հայտնվում են արդեն կուլտուրալ հեղուկում, հետո ցենտրիֆուգելուց հետո կուլտուրալ հեղուկը մշակում ենք մինուս 20 կամ 18 աստիճան ցելսիուսում սպիրտով, տեղի ունենում էքզոպոլի սախարիդների եւ սպիրտի ռեակցիա արդյունքում պրեցիպիտացիա, սպիրտը պրեցիպիտացնում է ամբողջ ուրեմն էքզոպոլի սախարիդները, հետագա պրոցեդուրան արդեն կապված է այդ փաթիլներից, այդ պրեցիպիտանտից ուրեմն էքզոպոլի սախարիդների մաքրման հետ։ Դրա համար կիրառում ենք տարբեր մոտեցումներ, ժամանակակից ուրեմն կամ գեր ժամանակակից մեթոդներով հետազոտություններ, ուրեմն HPLC, GCMS, NMR հետազոտություններ, որոնց միջոցով պարզում ենք, թե այդ էքզոպոլի սախարիդները ինչ կառուցվածք ունեն եւ ինչքանով են հետաքրքիր կենսատեխնոլոգիայում կիրառման համար։ Նույն այստեղ կոնկրետ ցույց է տրված այդ աճման առանձնահատկությունները, դուք այս գրաֆիկում տեսնում եք շաքարի աղբյուրից կախված մանրենների էքզոպոլի սախարիդների արտադրությունը, ինչպես տեսնում եք, ամենալավ էքզոպոլի սախարիդների արտադրություն նկատվել է, երբ շաքարի աղբյուրը ֆրուկտոզն է, սա շատ հետաքրքիր հատկանիշ է, ես հետագայում կանդրադառնամ, թե ինչու հենց ֆրուկտոզն է հետաքրքիր մեզ համար։ Այս դրվագում դուք տեսնում եք ջերմաստիճանային օպտիմումը, որտեղ արտադրվում է մեծ քանակությամբ էքզոպոլի սախարիդներ, ինչպես տեսնում եք 60-65 աստիճան ցելսիուսն է էքզոպոլի սախարիդների արտադրման համար օպտիմում ջերմաստիճան, թերմալ պայմաններում լավ է ընթանում, եւ վերջին նկարում դուք տեսնում եք, թե ինչպես է աճին զուգընթաց առաջանում էքզոպոլի սախարիդներ, կարելի ասել, որ էքզոպոլի սախարիդների սինթեզը աճին զուգակցված է եւ իր առավելագույն արժեքին հասնում է, երբ մանրենները հասնում են իրենց ուր ստացոնար փուլին, բացի դրանից տեսնում եք, թե ինչպեսի կայուն ուրեմն կայուն է մնում նույնիսկ ստացոնար փուլից հետո, այսինքն դա հնարավորություն է տալիս արդեն ավարտված ֆերմենտացիայի փուլում կուլտուրալ հեղուկից հեշտությամբ անջատել էքզոպոլի սախարիդների։ Ասեն, որ ամբողջ ֆերմենտացիան տևում է առավելագույնը 20 ժամ, իսկ սա բավականին արագ ժամանակահատված է ստացիոնար ուշ փուլին հասնելու համար, հենց այդ պատճառով է թերմոֆիլ մանրերն ավելի գերադասելի է օգտագործել կենսատեխնոլոգիան։ Այս դրվագում դուք տեսնում եք երկու շտամների միջոցով արտադրված էքզոպոլի սախարիդների HPLC, GCMS հետազոտությունների արդյունքները, ներքևում նաև NMR հետազոտությունների արդյունքներն են ներկայացված, տեսնում եք, թե էքզոպոլի սախարիդների որ տոկոսն են կազմում ածխաջրերը, դրանք համապատասխանաբար 57 և 44-ն են, էքզոպոլի սախարիդներն ունեն նաև սպիտակուցներ, ուրոնաթթուներ և այլը։ Եվ ուրեմն այստեղ կարևոր հատկանիշ է այդ էքզոպոլի սախարիդների մոլ կշիռը, դա մոտավորապես, ինչպես տեսնում եք, 5 անգամ 15 աստիճան կամ 6 անգամ 15 աստիճան դալտոն մոլեկուլային կշիռ ունեցողներ են, և ամենակարևոր հանգամանքը այս էքզոպոլի սախարիդների մեջ դրանց հետերոպոլի սախարիդ լինելն է, եւ տեսնում եք այն ածխաջրերի կազմը, որոնք մտնում են այդ հետերոպոլի սախարիդների կազմի մեջ, դա մանոզը, գալակտոզը, արաբինոզը, ֆրուկտոզը, գլյուկոզը, սախարոզը։ Հիմա այս բոլոր կետերի համար մենք պետք է ունենանք բացատրություն, թե սրանք ինչ են տալիս մեզ եւ ինչքանով են հետաքրքիր այսպիսի կառուցվածք ունեցող էքզոպոլի սախարիդները, եւ ինչով է մեր արձականի երկրաջերմային աղբյուրից անջատված այս մանրենների էքզոպոլի սախարիդները այդքան հետաքրքրական։ Այս աղյուսակում դուք տեսնում եք համեմատությունը մեր եւ արդեն եղած եւ նույնիսկ շուկայում առկա էքզոպոլի սախարիդ արտադրիչների հետ։ Առաջին երկուսը մեր էքզոպոլի սախարիդների բնութագրերն են, մնացածը շուկայում առկա
նույն մանրների կողմից, նույն ցեղին պատկանող մանրների կողմից արտադրություններն են։ Իհարկե պետք է նշենք, որ ամենամեծ ելքը ապահովում է Geobacillus thermoantarcticus-ը, որը անջատվել է Անտարկտիկայի տաք աղբյուրներից, իմիջիալոց մեր իտալացի գործընկերների կողմից, եւ տեսնում եք, ելքը արտադրական կազմում է մոտավորապես 400 մգ լիտր, այսինքն 1 լիտր հեղուկից անջատվում է մոտավորապես 400 մգ էքզոպոլի սախարիդ, ինչը բնականաբար մի քանի անգամ գերազանցում է այն արժեքին, որը մենք ենք ստացել, բայց եթե ուշադրություն դարձնենք մեր ստացված արժեքի եւ արկա մյուս արժեքների մեջ, կտեսնենք ակնհայտ տարբերությունը մեզ մոտ ավելի բարձր է ելքը ստացվում, բայց ավելի կարևոր հանգամանք կա, որ մեր շտամները ավելի արժեքավոր է դարձնում, դա նրանց հետերոպոլիսախարիդային կազմն է։ Տեսեք, միայն մեր դեպքում է, մեր շտամների դեպքում է, որ մենք ունենք բավականին ուրեմն այսպես արտահայտված հետերոպոլիսախարիդային կազմ, առնվազն 5 կամ 6 մոնոսախարիդներ են մտնում այդ հետերոպոլիսախարիդի կազմի մեջ, ինչը մեծացնում է դրանց կենսաբանական արժեքը։ Մի շարք հետազոտություններում կամ կիրառություններում հատկապես կարևոր է, թե ինչքան է հետերոպոլիսախարիդային էքզոպոլիսախարիդի կառուցվածքը։ Ցույց է տրված, որ օրինակ թերմոֆիլ մանրեների հետերոպոլիսախարիդային կազմ ունեցող էքզոպոլիսախարիդները կարող են կիրառվել որպես հակաօքսիդանտներ, կիրառվել, նույնիսկ վերջերս ցույց է տրվել նրանց հակավիրուսային ազդեցությունը։ Մեխանիզմների մասին ես տեղակ չեմ, ներողություն եմ խնդրում, բայց ցույց է տրվել այդ հետերոպոլիսախարիդային կառուցված ունեցող էքզոպոլիսախարիդների մի շարք կենսաբանական ակտիվությունները։ Մյուս կարևոր հանգամանքը մեզ մոտ ուրոնաթթվի պարունակությունն է։ Ուրոնաթթուների պարունակությունը էքզոպոլիսախարիդներում լայն կիրառություն է ապահովում այդ էքզոպոլիսախարիդների կոսմետիկայում կիրառման համար, որտեղ դրանք ապահովում են կոսմետիկ նյութերում բավականին բարձր հիդրատացիա։ Ну թերևս սրանք էին այն առավելությունները, որ ունեին մեր էքզոպոլիսախարիդ արտադրիչները, եւ այս հետազոտությունները մեկ անգամ եւս փաստում են, որ էքզոպոլիսախարիդ արտադրիչները Հայաստանի երկրաջերմային աղբյուրներում կարող են լինել հեռանկարային։ Այդ պատճառով էլ մենք համագործակցում ենք հիմա ձեռնարկությունների հիմնադրամի հետ, շնորհակալություն, որ մեզ տրամադրեցին դրամաշնորը, որը մեզ թույլ տվեց մեր եղած թանգարանային տեսակներում փնտրել ու գտնել բոլոր այն տեսակներում, որոնք անջատվել են Հայաստանի երկրաջերմային աղբյուրներից, փնտրել եւ գտնել էքզոպոլիսախարիդ արտադրիչ մանրեների։ Բայց մենք մի հետաքրքիր բաղադրիչ էլ ավելացրեցինք այդ հետազոտություններում, այստեղ դա է ամփոփված, թե հիմա մենք ինչ ենք անում կոնկրետ։ Մենք փորձում ենք էքզոպոլիսախարիդ արտադրիչները արտադրության համար առաջարկել թափոնային հիմքի վրա, այսինքն օգտագործել գյուղատնտեսական թափոնները որպես ածխածնի եւ ազոտի աղբյուր այդ էքզոպոլիսախարիդ արտադրիչ մանրեները աճեցնելու համար, այսինքն էժան հումքից ստանալ բավականին թանկարժեք վերջնանյութ։ Եվ ես իզուր չնշեցի իմ խոսքում, թե ինչու էր կարևոր հատկապես այն ածխաջրերի օգտագործումը, ես նշեցի ֆրուկտոզի, ինչու, որովհետև մենք այսօր արդեն փորձարկում ենք մեր մանրենները մրգահյութերի արտադրության թափոնների հիմքով, որտեղ ֆրուկտոզի պարունակությունը բավականին մեծ է եւ դա հնարավորություն կտա այդ ֆրուկտոզի հիման վրա աճեցնել մանրեներին եւ ստանալ արժեքավոր էքզոպոլիսախարիդներ։ Իհարկե այլ հումքի եւս օգտագործում է թափոնային կատնամթերքի արտադրության թափոնն ենք օգտագործելու, գարեջրի արտադրության թափոնն ենք օգտագործելու, տարբեր տիպի թափոններ, որպեսզի կարողանանք ստեղծել այն էժան հումքը, որի վրա մանրեները կաճեն եւ կարտադրեն այդ կարեւոր նշանակություն ունեցող էքզոպոլիսախարիդներ։ Ես երևի թե չնշեցի դրանց նշանակությունը էքզոպոլիսախարիդների, մի քանի դրվագով նշեմ, որպեսզի հասկանալի լինի, թե էքզոպոլիսախարիդները ինչու են մեզ պետք եւ ինչու մենք պետք է հենց մանրեներից արտադրենք էքզոպոլիսախարիդները։ Մի հանգամանք նշեմ, որպեսզի այսպես շատ չերկարի, կարծես թե երկար ստացվեց իմ ելույթը, մանրեային էքզոպոլիսախարիդները
Այժմ կիրառվող ամենապահանջված նյութերն են դեղագործության մեջ պատիճների ստացման համար։ Այս դեղագործական բանը, դեղերի պատիճներին գրեթե բոլորը ծանոթ են, եւ այս պատիճները, որ ստացվում են, որի մեջ պետք է լինի ազդող դեղը, ստացվում են էքզոպոլիսախարիդներից, եւ դեղագործության մեջ հիմա լայն կիրառվում են հենց այն էքզոպոլիսախարիդները, որոնք ստացվում են մանրերի կողմից։ Այլ եւս բազմաթիվ նշանակություն ունեն այդ էքզոպոլիսախարիդները, պրոտեկտիվ նշանակություն ունեն, դրանցով կարելի է ստանալ նույնիսկ այսպես կոչված կենսապլաստիկը, դրանք գյուղատնտեսության մեջ են օգտագործում այդ կենսապլաստիկը, մի դրվագով նշեմ, թե որտեղ են օգտագործում, ուրեմն գիտեք չէ, որ սուտ փչացող մրգերը սառնարաններում պահպանվում են, որպեսզի ոչ սեզոնին եւս այդ մրգերը հասանելի լինեն մարդկանց, եւ այդ մրգերը հատուկ փաթեթավորմամբ են պահպանվում սառնարաններում, եւ երբ օգտագործում են մանրեային ծակման էքզոպոլիսախարիդային փաթեթները, այդպես ցելոֆանի նման ստացվում են այդ էքզոպոլիսախարիդային փաթեթները, եւ դրանցով փաթաթվում են մրգերը, դեղցը, ծիրանը եւ այլն, դրանց կյանքի տևողությունը մի քանի անգամ մեծանում է սառնարանային պայմաններում, եւ լայն պահանջարկ ունեն այդ թաղանթները էքզոպոլիսախարիդային, հատկապես գյուղատնտեսության մեջ սառնարաններում մրգերի բանջարեղենի պահպանման համար։ Իհարկե կարելի է շարունակել շարքը, թե էքզոպոլիսախարիդներն էլ ինչ կիրառություններ են, բայց կարծում եմ սրանք այն ամենաակնհայտ կիրառություններն էին, որոնք ես կուզեի ասել։ Եվ ամենակարևորը կենսապլաստիկի ստացման համար, իհարկե այսօր մենք աշխատում ենք նաև այդ կենսապլաստիկը ոչ միայն բջից դուրս արտադրվող կոմպոնենտով, այլև կան կենսապլաստիկի ձևեր, որոնք արտադրում են բջի ներսում նաև, եւ այդ ուղղությամբ եւս մենք հուսով ենք, որ կշարունակենք մեր համագործակցությունը եւ կունենանք լավ արդյունքներ այստեղ հաջորդ անգամ արդեն մեր իսկ ստացած արդյունքները ներկայացնելու համար։ Այսքանը թերևս, եթե կան հարցեր խնդրեմ, բայց միջև այդ ուզում եմ նշել այն բոլոր ֆոնդերը, առանց որոնց հնարավոր չէ լինի այս հետազոտությունը, եւ ուրեմն ամենավերջին դրամաշնորը, որ մենք ստացանք ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամից, սրանք են բոլոր դրամաշնորներն են, որոնց շրջանակներում մենք իրականացրել ենք մեր հետազոտությունները։ Հատուկ շնորհակալություն այն օտարերկրյա գործընկերներին, դրանց մեջ է նաև մեր հայրենակից պրոֆեսոր Անդրանիկյանը, հատկապես ուզում եմ նշել Նորվեգիայի Բերգենի համալսարանի պրոֆեսոր Բիրկելանդին, որի հետ աշխատում ենք ավելի քան 10 տարի, եւ մեր ունեցած արդյունքների մեծ ամասնության համար պարտական ենք հենց նրան։ Նրա շնորհիվ է, որ Հայաստան ենք ներմուծել նոր մեթոդաբանություն, լրիվ նոր մոտեցում, թե ինչպես պետք է ուսումնասիրվի մանրերի կենսաբազմազանությունը։ Պետք է նշեմ պրոֆեսոր Բրայան Հեդլանդին, դա այն պրոֆեսորներ, որը NASA-ի հետ կապեր ուներ, ինչպես ես նշեցի, պրոֆեսոր Թոմաս Կարելը, Լյուդվիգ Մաքսիմիլյան համալսարանից Գերմանիայում, եւ պրոֆեսոր Կարաբետ Անդրանիկյան Համբուրգի համալսարանից, մեր հայրենակիցն է, երևի թե ձեզանից ոմանք ճանաչում են իրեն, եւ վերջապես երկու հիանալի մեր գործընկերներին, Բարբարա Նիկոլաուսին, Նեապլի կենսամոլեկուլային քիմիայի ինստիտուտի տնորենն է, եւ մեր համագործակից Աննարիտա Պոլին, որը այդ ինստիտուտի լաբորատորիայի վարիչն է, առանց որոնց մեր էքզոպոլիսախարիդների հետազոտությունները հնարավոր չէր իրականացնել։ Եվ վերջապես իմ գործընկերներին, դրանք իմ ասպիրանտներն են, իմ ընկերներն են, իմ ուսանողներն են, մագիստրոսներն են, խորին շնորհակալությունս նրանք այսօր, նրանցից երկուսը Արմինե Մարկարյանը եւ Անի Սաղաթելյանը, իմ կողքին կանգնած երկուսն են, ընդգրկված են այն դրամաշնորում, որը մենք հիմա իրականացնում ենք ձեռնարկությունների հիմնադրամի կողմից։ Այսքանը, սա էլ ցավոք պետք է նշեմ, իմ առաջին նկարը վերաբերում էր Քարվաճարի տակ աղբյուրին, սա էլ Զուարի տակ աղբյուրն է, ցավով մենք այլևս հասու չենք այս աղբյուրներին, բայց շատ գեղեցիկ են, բնության մեջ շատ գեղեցիկ տեսք ունեին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Ես մի հարց տամ, ինձ գիտեք ինչ է հետաքրքրեց։